Ներեցեք։ Լսում եմ։ Ես հարց ունեմ, ես կորցրել եմ իմ դրամապանակը։ Դուք ունեք հնարավորություն ինձ մի կտոր հաց տալ։ Ոչ մի խնդիր։ Կարող է դուք սուրճ էլ ուզեք։ Վստահ եք։ Մի մտածիր, ես կվճարեմ քո փոխարեն։ Մենք մարդ ենք եւ պետք է մարդ լինենք իրար հանդեպ։ Օրերից մի օր դու կարող ես ինձ օգնել։ Իմ անունը Զակ է։ Ես Սոնյան եմ։ Դուք վստահ եք։ Եթե ես վստահ չլինեի, չէի անի այս ամենը։ Մենք պետք է բարի լինենք միմյանց հանդեպ։ Ամեն ինչ կարգին է։ Շնորհակալ եմ ձեզ։ Ուրախ էի ծանոթանալու համար։ Փորձիր լավություն անել ամեն օր։ Դա կոչվում է տուր ուրիշին։ Կարող եմ ես հենց հիմա դա անեմ։ Այո, ուղղակի տուր այդ բարին մեկ ուրիշին։ Անկեղծ ասեմ, իմ դրամապանակը ինձ մոտ է։ Եվ այնտեղ 1000 դոլար գումար կա։ Աստված իմ։ Այս տղան ուղղակի անիրական է։ Լավ, սա ձերն է։ Ոչ, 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 ոչ։ Ես վերադարձնում եմ ձեզ բարի։ Ինչ։ Այո, ճիշտ լսեցիք։ Դու հիմա չես կատակում։ Ես սիրում եմ ձեզ։ Ես էլ ձեզ։ Ինչ ունեք աշխարհին փոխանցելու։ Իմ մայրն ինձ միշտ ասում էր, որ մենք բոլորս մի արիւն ունենք։ Չկա սև եւ սպիտակ արիւն։ Կարևորը հիշել դա եւ անել միայն բարին։ Բարև ձեզ, ներողություն։ Ես ու ընկերս տուն պետք է վերադառնանք դիմավորելու ամանորը։ Մենք Վերջինիայում ենք ապրում։ Ուղղակի մի քանի դոլար պակասում է տոմսի համար։ Ես կօգնեմ ձեզ իհարկե։ Մի րոպե նայեմ։ Ահա այն ինչ ունեմ։ Ինձ թվում է սա կբավականացնի տուն հասնելու համար։ Սրանք ուղղակի գրոշներ են։ Ամբողջ գումարս ես տալիս եմ ձեզ։ Ինձ թվում է դուք կկարողանաք առնել տոմս։ Հետ վերցրեք, խնդրում եմ։ Բայց ինչի, դուք տուն պետք է գնայիք։ Ոչ։ Քանզի դուք փորձեցիք ինձ օգնել, ես ձեզ ուզում եմ մի նվեր անել։ Ահա ձեզ 500 դոլար։ Վաու։ Գիտեք թե ինչի էի կանգնել տոնածառի մոտ։ Ոչ, որովհետև ես հրաշքի սպասումով աղոթում էի Աստծուն, եւ հանկարծ մոտեցաք դուք, ես չեմ կարող հավատալ այս ամենին։ Այս գումարը վերցրեք, ձերն է։ Վաու։ Սա իմ կյանքի լավագույն ամանորն է։ Խնդրում եմ, խոսք տվեք ինձ, լավ, չհանձնվեք։ Ձեզ մոտ կստացվի ամեն ինչ, ճիշտ ես։ Բարի ամանոր, ընկերներ, սա լավագույն բանն էր, որ եղավ իմ կյանքում։